մեկ չի կարող պատկերացնել ինչ եմ զգում հիմա, ինչ է կատարվում ինձ հետ, ինչ ապրումներ ունեմ, մեկ-մեկ ինքս ինձ վրա զայրանում եմ, զարմանում եմ, որ կարողանում եմ թաքցնել ինչ է կատարվում, ախր ոնց եմ կարողանում անընդհատ ճպտալ, որ ոչ մեկը չմտահոգվի ինձ համար, բայց ես դրանից ինձ ավելի վատ եմ զգում, եթե կարողանայի խոսել, արտահայտվել, լացել, գոնե կհանդարտվեի, բայց ոչ մի բան նշանակություն չունի, ոչ մի բան կարևոր չի, ես կանեմ այն, ինչը որ ճիշտ է, ես չեմ կարող Գրիգորյանին հիասթափեցնել, չեմ կարող, չեմ ուզում, որ այդպես նայի ինձ կամ այդ տոնով խոսի, ես դրանից ինձ չափազանց վատ եմ զգում, ավելի լավ էր մեռնեի, քան այդ վիճակում տեսնեի նրան. Հասան։ Հասան արի։ Ուր ես։ Գրիգորյանի տանը։ Դու ոնց ես, արդեն տանն ես։ Հա, տանն եմ, իսկ Գրիգորյանը։ Գրիգորյանը սենյակում է։ Արսեն, ես ուզում խոսամ հետը։ Հիմա չեն արի։ Արսեն, հենց հիմա եմ ուզում, որ խնդրեմ կտանես հեռախոսը տիրան, որտեղ զանգում չի պատասխանում։ Բարի ջան, ասում եմ հիմա ժամանակը չի, ես իրեն շատ լավ եմ ճանաչում, հիմա ուղղակի անիմաստ է հետը խոսել։ Դե ուրեմն արի ինձ տարելի էտեղ։ Նարե ջան, ես իրեն շատ լավ եմ ճանաչում, այսքան տարիների ընթացքում ինչ դեպք էլ որ եղել է, ես Գրիգորյանին այսքան վատ վիճակում չեմ տեսել, այնպես որ այս օրը թող անցնի, խնդրում եմ։ Է, ով էլ լիներ նրա փոխարեն կզայրանար։ Լավ։ Ինչ կամամ ջան, ասա։ Բժիշկն ասեց, որ կարող ենք տուն գնալ։ Հա, շատ լավ է, նոր բուժքույրն էլ եկավ, վիրակապը փոխեց։ Դե զանգի Արսենին, ասա թող գա, հա։ Հա, հիմա կզանգեմ, բայց դու գնա տուն, ես մի հատ շատ կարևոր տեղ ունեմ, գնալու կգամ տուն։ Արթուր, դու պետք է պարկես։ Ես կգամ տուն ու կպարկեմ, բայց հիմա կարևոր տեղ պիտի գնամ։ Ինչ բանա չես հասկանում։ Ես քեզ ասացի կգամ տուն կպարկեմ, չեմ կարող հետաձգել այդ հանդիպումը, չեմ կարող։ Իսկ Անիտան, իսկ վաղվա օրը, նշան դրեքը։ Մամ, ես հիմա կզանգեմ Արսենին, կգա կգնանք։ Ես ինչ փորձանք էր։ Չի պատասխանում նորից, որտեղ ես Գարիկ, ինչ եղավ նորից քեզ, Աստված իմ, հանգստացի Լարիսա, հանգիստ, հանգիստ ուղեղով մտածիր, գրողը տանի, ես հիմա կգժվեմ, որ ես գնացել, չես մի րոպե, անցենց անգամ էլ գնաց չեկավ, բայց հետո եկավ, չէ, կարծում եմ նորից կհայտնվիր Գարիկ, խնդրում եմ քեզ, հայտնվիր, Լարիսա, հանգիստ, ամեն ինչ լավ կլինի, ամեն ինչ նորմալ է։ Ինձ ստրես պետք չէ, դեմքս լարիվ կնջիրներ կլինի, հանգիստ, հանգիստ, լարիս, հանգիստ, հող, հող, հող,
Ռուզան։ Վայ Նարե ջան, Նարե ջան։ Բարև ձեզ։ Բարև Բալիկ ջան։ Այս ոնց դու մեզ վախացրեցիր, այ Բալիկ ջան, սիրտս կանգնում էր։ Նորմալ է ամեն ինչ։ Լու լավ ես հիմա։ Հա։ Ոչ մի տեղը չի ցավում։ Այ Բալիկ ջան, բա մենակ ես։ Հա, մենակ եմ, Արսենը այստեղ չի։ Չէ, գնաց։ Իսկ Գրիգորյանը։ Մենակ փակված է իր ասենյակում։ Ես մի հատ գնամ մոտ էլ։ Հա, Բալիկ ջան, գնա։ Դե դուք էլ եկեք տուն, Անձրևը գալիս է։ Բայց Անձրևին ո՞նց ես եկել մենակ։ Չեմ թրջվել։ Մենք խոսելու բան ունենք։